Ազգային ժողովի նախկին պատգամավոր ծանր հոդվածներով մեղադրվող Մանվել Գրիգորյանի կնոջ Նազիկ Ամիրյանի գործով այսօրվա դատական նիստին պաշտպան Գուրգեն Գրիգորյանի դատավորին հայտնած ինքնաբացարկի միջնորդությունը մերժվեց անհիմն լինելու պատճառաբանությամբ։ Դեռ նախորդ դատական նիստին դատավոր մնացական Մարտիրոսյանը որոշեց առանձին քննել ամուսնու և կնոջ գործերը, քանի որ Գրիգորյանի վատառողջ լինելու պատճառաբանությամբ դատական նիստերը պարբերաբար հետաձգվում են։ Պաշտպանական կողմն այս որոշմանը դեմ էր։ Դատարանի գործի առանձնացման հիմքում դրում է Մանվել Գրիգորյանի առողջական վիճակը և պաշտպանության կողմը անթար պահանջում է, որ այն եզրակացությունը, այն բժիշկները, որոնք երբ ինչպես ես ընթերցեցի, կասկածի տեղիքը տալիս, երկու շաբաթ մեկ նշանակել, երեք շաբաթ մեկ նշանակել, եթե վիճակը լավանա, նորից գործերը վարորդը միացնել, այլ ընդհանրապես մեկ բան էլ պետք անել, եթե անաչառությամբ քնում ես ու գործը, ապա պետք է գոնե փորձագետները հրավիրվեին դատարան, և բազմիցս անձամբ ես այդ հարցը բարձրացրել եմ, գոնե հարց տրվեր ի վիճակի լինելու Մանվել Գրիգորյանը մասնակցել դատական նիստերին, որը չարվեց։ Հարգելի նախագահ, ի պրակտիկայում երբեք չի եղել նախկին իշխանությունների օրոք, երբ 30-ից ավել ծանր հիվանդություն ունեցող դանդաղ մահացող մարդուն պահին կալանքի տակ։ Հարգելի նախագահ, ես պարտավոր եմ ընդհատել, այս վարունթի շրջանակում մեկ այլ համբաստանյալի վերաբերյալ գործ է քննվում։ Հարգելի դատարան, հարգելի նախագահ, ընդունեցի գիտություն, բայց մենք քննարկում ենք մի գործ, որը որ անջատվել է և ուղղակի անվանակի կապ ունի Մանվել Գրիգորյանի հետ։ Մանվել Գրիգորյանի առողջական վիճակի վերաբերյալ դատախազ Վահե Դոլմազյանն այսօր ուշագրավ հայտարարություն արեց, ասաց նախորդ դատական նիստի ձայնագրությունը վերծանելով պարզ է դառնում, որ երբ պաշտպանն ասել է բոյկոտում ենք, այդ խոսքից անմիջապես հետո Մանվել Գրիգորյանի ինքնազգացողությունը սկսում է վատանալ։ Պրակտիկայում էլ չէ եղել այնպիսի դեպք, այլ օրինակ պաշտպան բաղադրությունը նշում է, որ ին պրակտիկայում չի եղել դեպք, որ այսպես։ Ին պրակտիկայում եւս չի եղել դեպք, և ներկայացնում է, որ Մանվել Գրիգորյանը առողջական խնդիրներ ունի, կյանքի վտանգ սպառնացող ռիսկի է կան, սակայն ցածր տոնով նշվում է, բոյկոտում ենք։ Դրանից հետո Մանվել Գրիգորյանի ինքնազգացողությունը հանկարծակի սկսում է պատանալ, դժգոհ մեղվում է, և պաշտպանը դատանից խնդրում է ընդմիջել, որ դատական նիստը հետաձգվի, քանի որ Մանվել Գրիգորյանը առողջական վիճակը պահպանում է։ Մեղադրող դատախազն ասաց, այն կասկածները, որ ժամանակ առ ժամանակ դատախազները հնչեցրել են, հաստատվել են նախորդ դատական նիստի ժամանակ։ Դատական նիստի ձայնագրառումն է տարող ենք հետազոտել հաջորդ դատական, այսինքն այն դատական նիստի ժամանակ, որը վերաբերում է Մանվել Գրիգորյանին, և արդյունագրելու այդ փաստը, դրանից բխող ինչպես պաշտպանության կողմն է սիրում հայտարարել իրավական հետևանքներով, և այդ ողջամիտ դատականություն այո իրականացնելու նպատառումների ձեռնելով է, հաշվի առնելով նմանատիպ թանգամարդերը, գտնեմ, որ դատանը ճիշտ որոշում է կայացրել իրական գործերը միմյանցից ավելի համար։ Մանվել Գրիգորյանի կինը Նազիկ Ամիրյանը մեղադրվում է ամուսնու, որդու Արման Գրիգորյանի և քննությամբ չպարզված այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ ապօրինի կերպով իրենց պատկանող երեք տներում ռազմամթերք, պայթուցիկ նյութեր պահելու, ինչպես նաև տարբեր տեսակի հափշտակություններ կատարելու մեջ։